Պարոն Պապոյան, 100 օրը ինչ փակել Աչինի Միջանցքը, խնդրում եմ ասել, թե իշխանությունը ինչ քայլեր չի իրականացնում, որ Միջանցքը դեռևս փակ է։ Օրինակ ընդդիմությունը անընդհատ մեղադրում է, որ ձեր գործիքակազմը այդքան էլ ամբողջական չէ։ Մեր գործիքակազմ եղած ըստ էության բոլոր մեթոդները կիրառվում են, դուք գիտեք, առավելագույնը, որ թերևս կարող էինք անել, դա ՀԱԳ-ի միջազգային դատարան դիմելներ եւ այդտեղից ստանալներ ըստ էության դատապարտող դիրքորոշում, որով պարտավորվում են Ադրբեջանին կատարել այդ որոշումը։ Դուք տեսնում եք, որ Ադրբեջանը ըստ էության միջազգային դատարանի եւ միջազգային հանրության պահանջը չի կատարում, եւ ըստ էության նաեւ շատ լավ գիտեք, որ Լաչինի միջանցքը դա Հայաստանի Հանրապետության իրապետության տակ չէ, Հայաստանի Հանրապետության տարածք չէ, եւ Լաչինի միջանցքը նաեւ ադրբեջանական կողմի տարածք չէ, դա ռուս խաղաղապահների պահպանման գոտին է, եւ ըստ էության նոյեմբերի 9-ի համաձայնագրով նշված է, որ այդտեղ ամբողջովին պատասխանատու ռուսական խաղաղապահներն են, եւ հաստացի Ադրբեջանը նոյեմբերի 9-ի փաստաթուղթը խախտել է, եւ այդ խախտման վերացման պատասխանատու պետք է լինեն ռուս խաղաղապահները, եւ մենք կոչ ենք անում Ռուսաստանի Դաշնությանը եւ ռուսական խաղաղապահ զորակազմին, որպեսզի նրանք կատարեն այն, ինչ իրենք պարտավորվել են անել նոյեմբերի 9-ի փաստաթղթով, եւ մնացած հումանիտար, սոցիալական, իրավական, քաղաքական եւ մնացած բոլոր գործիքները Հայաստանի Հանրապետությունը կիրառում է։ Իհարկե ես գիտեմ, որ մեր ընդդիմությունը մտածում է, որ ռազմական կամ ուժային ճանապարհով, ավելի ճիշտ ուժային ճանապարհով, որտեղ Արցիկ Մինասյանը Հայաստան Դաշնակից նշեց, որ պետք է ուժային ճանապարհով դառնալ։ Ես չգիտեմ ինչ նկատի ունեն դա, օրինակ պատերազմ հայտարարել կամ եւ այլն, բայց այդ գործիքակազմին մենք որևէ կերպ չենք կարող, այլ արկածախնդրությանը որևէ կերպ չենք կարող հետա գնալ այդ արկածախնդրության հետևից։ Մենք շարունակում ենք քաղաքական եւ դիվանագիտական ճնշում բանեսել Ադրբեջանի վրա, ինչպես նաև անհրաժեշտ սոցիալական բյուջետային աջակցություն ցույց տալ Արցախին եւ Արցախի ներայացին։ Պարոն Պապոյան, դուք խոսում եք Ռուսաստանի Դաշնության մասին, սակայն երեկ Սերգեյ Լավրովը, երբ հանդիպում էր Արարատ Միրզոյանին, ասաց, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է պարկեշտ պահպանվի, կետերը պետք է պահպանվեն երեք կողմերից, այսինքն Հայաստանի Հանրապետությանը եւս մեղադրանք ինչ որ կերպ հնչեցվեց ըստ ձեզ, եւ խոսում եք ՀԱԳ-ի դատարանի միջանկյալ որոշման մասին, բայց այս որոշման կատարման համար ասում են իրավական ջանքերից բացի քաղաքական կամք դրսևորելը պետք։ Արդյոք մենք դրսևորում ենք այդ քաղաքական կամքը, եթե այո, ապա ինչպես։ Իհարկե, տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս, ես չգիտեմ նոյեմբերի 9-ի մի կետ, որը Հայաստանը չի կատարել, նոյեմբերի 9-ի կամ պատրաստ չէ կատարել, օրինակ նոյեմբերի 9-ի կետերից մեկով պետք է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաղորդակցությունը վերականգնվի, սահմանները բացվեն, Հայաստանը պատրաստ է իր իշխանության, իր սուվերենիտետի եւ իր օրենքների սահմաններում թույլ տալ ադրբեջանական, օրինակ, ուղևորական եւ բեռնափոխադրումներ Հայաստանի տարածքում, բայց այդ պարագայում նույն տրամաբանությամբ պետք է նաեւ Հայաստանը օգտվի ադրբեջանական ճանապարհներից, այսինքն այնպես, ինչպես օրինակ Հայաստանը օգտվում է իրանական ճանապարհներից, իրանցիները Հայաստանի, կամ Հայաստանը օգտվում է վրացական ճանապարհներից, վրացիները Հայաստանի, այդպես էլ մենք պատրաստ ենք այնպես անել, որպեսզի ադրբեջանցիները օգտվեն Հայաստանի ճանապարհներից, Հայաստանը Ադրբեջանի, իսկ իրավ հավասարության եւ փոխադարձ սուվերենիտետի հարգման պարագայում միայն։ Այլ բան, եթե ես չգիտեմ Լավրովը ինչ է նկատի ունեցել եւ ինչ նկատի ունի, չգիտեմ, որոշ շրջանակներ հայկական կամ ինչ նկատի ունի Ալիևը, այլ բան այնտեղ գրած չի, ավելին Ալիևը ինքն է ընդունել, որ Զանգեզուրի միջանցքի մասին որևէ տեղ ոչ որևէ բան գրված չէ, Զանգեզուրի միջանցքը դա ինքն է հորինել եւ ինքն է դրել շրջանառության մեջ, եւ հայաստանյան շրջանակներում եւ Հայաստանից դուրս այն մարդիկ, ովքեր այդ թեզը պաշտպանում են, իրենք թող մտածեն դրա մասին, Հայաստանը որևէ Զանգեզուրի միջանցքի մասին չի ստորագրել, չի պատրաստում ստորագրել եւ չի պատրաստում որևէ մեկին ինչ որ միջանցքներ տրամադրել, սա միանշանակ է, մենք ճանապարհներ բնականաբար կարող ենք տրամադրել, որովհետեւ մենք քաղաքակիրթ աշխարհի մաս ենք մեզ համարում, եւ հենց այդ տրամաբանությամբ էլ ես պատասխանեմ ձեր երկրորդ հարցադրմանը, որ հենց այդ նույն տրամաբանությամբ էլ տեղի ունեմ այդ դիվանագիտական աշխատանքը, հիմա դուք նշեցիք ինչ աշխատանք կատարում, եթե մենք նույն Ռուսաստանի հետ հարաբերություններում անընդհատ սա բարձրացնում,
մենք դուք գիտեք ոչ մեկ այդքան շատ էս հարցը չի բարձրացնում Ռուսաստանի հետ հարաբերությունները, ինչքան մենք։ Մեր իշխանությունը, մեր պատգամավորները, մեր նախարարը, մեր գործադիր իշխանության ներկայացուցիչները, մեր երկրի ղեկավարը եւ այսպես շարունակ, հա, հետեւաբար գիտեք մեղադրելուց առաջ պետք է կոնկրետ առաջարկել ինչես դու այլընտրանք։ Այդ նույն ընդդիմության երբ որ ասում ես լավ, բա ինչ պետք է անենք, որ չեն կարել, լեզուները կապ են գնում, շատ ներողություն եմ խնդրում, որովհետև հոդաբաշխ միտք այսքան ժամանակ չեմ լսել, թե օրինակ լավ, ասում են ամեն, ասում են վատ եք անում, ասում ենք շատ լավ, դե վատ ենք անում, օգնեք լավ անենք, մի հատ առաջարկ արեք, ոչ մի հոդաբաշխ միտք, ոչ մի գաղափար, ոչ մի առաջարկ, զրո, ամենից զրո դատարկություն, եւ այստեղ ուղղակի հասկանում ես, որ ավելի համրաբնդվում են զգացողությունը, որ այն ինչ որ արվում է, ուղղակի ճիշտ է արվում։ Պարոն Պապոյան, օրինակ ընդդիմությունն առաջարկում է Ռուսաստանի հետ հարաբերությունները գոնե չփչացնել, իսկ երեկ Լավրովը ակնարկեց, որ Արևմուտքը սեպ է խրում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մեջ, փորձում է տարածաշրջանից հեռացնել Ռուսաստանից, Մարիա Զախարովան էլ շատ ավելի վաղ նշել էր, որ թողնում է ամեն ինչ մեր իշխանության խղճին, եւ Լաչինի միջանցքի հետ կապված, եւ Արցախի հետ կապված, այսինքն հարաբերությունները պահպանել գոնե առաջարկում է ընդդիմությունը։ Հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ պահպանվում են, առաջնատնտեսական հարաբերությունները երբեք այսքան բարձր մակարդակի վրա չեն եղել, Հայաստանը իր քաղաքական բոլոր հանձնառությունները կատարում է, այլ հարցը, մենք Ռուսաստանի հետ խնդիր չունենք, այլ հարցը, որ հաղական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը որպես կազմակերպություն իր պարտավորությունները չի կատարում Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որովհետև ըստ էության իրենք ասում են, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահման չկա, դա մենք չենք կարող ընդունելի համարենք, որտեղ շատ գիտեք, մենք շատ ուրախ կլինենք, որ հապկի զորախումբը գա Հայաստան, բայց հապկի զորախումբը մինչև Հայաստան գալու կամ դիտորդները մինչև Հայաստան գալը, իրենք պետք է շատ հստակ ասեն, որ ո՞ր սարի գագաթով է անցնում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը, որովհետեւ եթե հստակ սահմանը չկա, թե ո՞ր սարի գագաթով է անցնում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը, ո՞ր ձորով է անցնում, ո՞ր գետի ափով է անցնում, ո՞ր անտառի փեշով է անցնում, սահմանները այդպես են սահմանվում, այսպես ասենք, հա, ապա նրանք ի՞նչն են պաշտպանելու, ի՞նչն են դիտարկելու։ Կարող է օրինակ ասենք ադրբեջանցիները առաջ գան, իրանք ասեն, դե առաջ են եկել, բայց քանի որ սահման չկա, չեն կարող ասել, մեզ պետք է հստակ դիրքորոշում։ Հիմա եվրոպացիները, չգիտեմ, վատ, լավ, մեզ դուր է գալիս այն սահմանները, որոնցով նրանք ճանաչում են Հայաստանը, թե դուր չի գալիս, ինչ որ մի բան ճանաչում են ու ասում են, այս Հայաստանը, այս Ադրբեջանը, հիմա մեզ հետ դուր չի գալի, պետք է ասեն գնացեք այստեղից, բայց գոնե կա մի սահման, մի ձոր, մի գետ, որով ասում են, որ սա Հայաստան է, այստեղից են կողմ, այնտեղից են կողմ Ադրբեջանը։ Այնուամենայնիվ խաղաղության պայմանագրի արևմտյան տարբերակը այս ծերխոսքից ելնելով կարող ենք համարել, որ ավելի ընդունելի է այս պահին մեզ համար։ Չեք կարող համարել, որովհետև մենք ըստ էության արևմտյան տարբերակ հասկացողություն չկա։ Չկա այդպիսի տարբերակ, քննարկում չկա այդպիսի տարբերակ ուղղակի։ Հիմա բարեբախտաբար թե ցավոք սրտի չեմ կարող ասել, միգուցե ցավոք սրտի, որովհետև գիտեք, խաղաղությունից մենք վախենում ենք, բայց խաղաղությունից պետք չի վախենալ։ Պետք է վախենալ ոչ խաղաղություն վիճակից, եւ ընդհակառակը խաղաղությունը դա լավ բան է։ Հետեւաբար ես կարող եմ ասել, որ ցավոք սրտի չկա խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, կան դրույթներ, որոնց շուրջ կողմերը բանակցում են, բայց արևմտյան տարբերակ առավել եւս իմ իմանալով չկա։